Հարգելի գործընկերներ, այս տիպի քննարկում ազգային ժողովում, եթե չեմ սխալվում, նախկինում կամ չէր կազմակերպվում, սա առաջինն է, այս առումով իհարկե սա ողջունելի է, որ կազմակերպվում է քննարկում, իհարկե միշտ բյուջեի կատարողականներն են քննարկվել, ապա սա իսկապես կարելի է ողջունել, բայց իհարկե մենք պետք է արձանագրենք, որ կառավարությունը քաղաքական հեղափոխությունից հետո հայտ է ներկայացնում, որի մասին հայտարարել է, որ պետք է իրականացնի նաև տնտեսական հեղափոխություն։ Երեկ ես, երբ վարչապետին հարց ուղղեցի այն մասին, որ Եվրասիական տնտեսական միության տարածքում և տարածաշրջանում մենք միակ երկիրն ենք, որ հայտարարել ենք տնտեսական հեղափոխության իրականացման մասին, սրա մասին թերևս պետք է մտածել, որովհետև երբ որ դու հայտարարում ես տնտեսական հեղափոխության մասին, հետո անցնում է որոշակի ժամանակ, ընդունենք մի տարի հետո մենք նորից հանդիպելու ենք այստեղ։ Եթե մի տարի հետո այս նույն հռետորաբանությունները մենք օգտագործենք, նույն հարցադրումները անենք, բայց կյանքը դրսում չլավանա և էապես չլավանա, այս հարցերի պատասխանները ավելի դժգույն են լինելու։ Այսինքն դրանց պատասխանները շատ բարդ լինելու և ասել միայն, որ պետք է աշխատանքով ապահովել, որպեսզի մարդիկ կարողանան աշխատեն և այլ և այլն, դա բավարար չի լինելու։ Այսինքն, եթե մենք գյուղացուն ասում ենք, որ գյուղացին պետք է ունենա ինքը կառուցի անասնագոմ, ինքն էլ հետո անասուններ պետք է ձեռք բերի եւ այլ եւ այլն, դա պետք է հասկանալ, այդ պայմանները ինքը կա թե չկա, որտեղ գյուղացին միանգամից չի որոշելու, ասենք թե մենք ուզում ենք, որ բանա գյուղացիները բոլորը անգլերեն իմանան, տենց գյուղացի չկա, տենց բնակի չկա, քաղաքացի չկա, որ օտար լեզուներ չուզենա իմանա, բայց դա ստացվելու է, թե չի ստացվելու։ Եթե այդ անգլերեն կամ օտար լեզուներ իմանալը անմիջապես իր կենսական շահերից բխելու է և ինքը ջանքեր պետք է թափի, որ դրանից իր կենսամակարդակն է կախված դելու, ինքը ուզենալու է, բայց ստացվելու է, թե չի ստացվելու։ Նույնը ես կարող եմ նաև պարլամենտի մեր բոլոր անդամների, հիմա բոլորը չեն ուզում անգլերեն իմանալ, ուզում են, բայց հաղթահարում են, իհարկե ոչ։ Դե համար այս առումով պետք է մենք հետ գնանք և հասկանանք, նաև երեկ կարծեմ կառավարության անդամներից մեկը շատ ճիշտ նշեց, որ կրթական համակարգը չի մատակարարում աշխատաշուկային կադրեր։ Ճիշտ ասա, հիմա կրթական համակարգի վրա կատարված ծախսերի արդյունավետությունը, կրթության նախարարը գնահատում է հավուր պատճառի, ստեղ մենք վիրահատական, հեղափոխական միջամտություններ կարող ենք անել, թե չենք կարող անել, իհարկե չենք կարող, որովհետև կարող է ամբողջ կոնստրուկցիան պլվի և տակից այդ մենք մնանք փլատակների տակ, սա քաղաքական հայտարարություն չի, մենք պետք է ճիշտ կշռադատված չափավոր գանք դրան, մեկ, և երկրորդ, եթե մենք խոսում ենք տնտեսվարման հեղափոխական փոփոխություններ կատարելու մասին, մենք պետք է հասկանանք, որ դեռևս խորհրդային տարիներից և Հայաստանում, և տարածաշրջաններում, և այլ երկրներում եղել է աշխատանքի միջազգային բաժանում, կա մասնագիտացում, հասկացում, հենց տարածաշրջաններում տվյալ ճյուղը չի զարգանում, դա տարիներով փորձարկված է եղել և մարդիկ զարգացել են ելնելով այն արտադրության պայմաններից, որտեղ եղել է, և այս պայմաններում, տեսեք, հեղափոխությունից հետո անցել է մեկ տարի, Հայաստանը տարածաշրջանում ամենաբարձր գործազրկության մակարդակ ունեցողն է, մոտավորապես 18%, Վրաստան 12.7%, Ադրբեջան 5%, Թուրքիա 13.5%, Ռուսաստան 4.9%, Ղազախստան 4.8%, Մոլդովա 2.9%։ Աղքատության մակարդակով նույնպես ամենաբարձր աղքատության մակարդակ ունեցող երկիրն է 29.4, Վրաստան 21%, Ադրբեջան 5%, Թուրքիա 1.6%, Ռուսաստան 13.6%։ Օտարերկրյա ուղղակի ներդրումներով ամենաքիչ 246 միլիոն, Վրաստան 1.8 միլիարդ, Ադրբեջան 2.9 միլիարդ, Թուրքիա 10 միլիարդ, Ռուսաստան 25 միլիարդ։ Հիմա հեղափոխությունից հետո անցել է մոտավորապես 1 տարի։ Մենք հայտնում ենք լավ ցանկություններ, որ մենք պետք է փոփոխություններ կատարենք, բայց այդ փոփոխությունները կատարելու համար, երբ որ մենք հարցադրում ենք անում, թե այդ գումարները որտեղից պետք է գա, մենք ասում ենք, պետք է ցանկություն ունենա, որ աշխատի, բայց ցանկության հետ միասին այդ գումարն էլ պետք է ալնի, որ այդ ինքը գումարի վրա հենվի և այդ տեխնոլոգիական բեկումը մենք անենք։ Պատահական չի, որ տարբեր պետական գործիչների կողմից հարցադրումներ է դրվում շրջանառության մեջ, առայն, որ առանց պետական պարտքի բարձրացման անհնար է Հայաստանում ներգրավել մեծածավալ ներդրումներ։ Այս հարցի պատասխանը ճիշտ ասած չլսեցի, եթե կլինի ամփոփիչ ուրեմն ելույթի հնարավորություն, պարոն վարչապետ, դուք ասեք, որտեղ մենք ունենք օրենքի սահմանափակում այն 60%-ը, իսկ առավելության ծրագրով դրված է
նիշը պլան կան, որ մենք հակառակը իջնելու ենք, և եթե չեմ սխալվում, բյուջեով այս տարվա կտրվածքով մոտ 1-1.5% ինքը իջնելու է։ Պարզ է, որ մենք պետական պարտի ավելացման հիմքում դնելու ենք ենթակառուցվածքների վրա կատարված ծախսերը, բայց մենք վերցնելու ենք, թե չենք վերցնելու, մեկ, և երկրորդ ամենակարևոր հարցի պատասխանը, որ կուզենայ լսեի, էլի չլսեցի, հիշում եք այն ժամանակ, որ ասում ենք, եթե պարտք են տալի, լավ, ուրեմն վստահում են, բայց եկեք տեսնենք այդ տված փողերը արդյունավետաց ասում, թե չէ։ Հիմա հարցը առաջանում, մենք որ վերցնենք հիմա այդ պետական պարտ, ինչ եք կարծում, նախորդ է այդ համատած, արդեն պայմաններ կան, որ դրանք արդյունավետ ծախսվեն, թե չէ։ Ես կարծում եմ, որ չէ։ Կա քաղաքական կամ արդյունավետ ծախսելու, բայց քանի որ ստեղ շատ հնչում է միջին օղակներում, որ ինչ է կատարվում, ջոերի մասին է խոսում, ինչ է կատարվում, չէ, մենք էլ այդ պրոցեսների մեջ ենք։ Հիմա եթե ներարկենք այդ միջոցները, հաստատ դա արդյունավետ չի լինելու, որովհետև ինքը անատոմիան փողերի հոսքերի կառավարման չի փոխվել, նույնն է մնացել։ Եթե կա վերևից քաղաքական կամ, դա չի նշանակում, որ ներքևներում այդ արդյունավետությունը բարձրանում է։ Ինքը կա, այո, ոգեշնչում, կա ներշնչանք, կա հավատ քաղաքական հեղափոխության արդյունքների իրացման նկատմամբ, և այդ մեծ հավատը կա, բայց հետ գնանք մեր պատգամավորական գործնեության, երբ որ դուք ընդեղ նստած էիք, և հիշենք, որ այն նախորդ կառավարության ժամանակ, որ 16 թվին մենք ունեցել ենք 0.2% աճ, 18 թվին 7.2%, եթե չեմ սխալվում, այդ 7.2%-ը որ ասացինք, բայց ինչ վիճակագրական է, մաշկի վրա չեն զգում։ Այն մեկն էլ ասեց նախորդ կառավարության ղեկավարը, ասեց, մաշկի վրա զգալու բանը որն է, մաշկի վրա զգալու ես կոնցեպցիա, ֆորմուլա չունեմ։ Հիմա մի տարի հետո էլի մեր մարդիկ հարցնելու են, ասեն, քաղաքական հեղափոխության և տնտեսական հեղափոխության իրականացման այս առաջ քաշած հարցերի հետ կապված, մաշկի վրա փոփոխություններ զգում ենք, թե չենք զգում։ Հիմա աստվածնա, որ մենք զգանք, էլ եմ ասում, բոլորը շահագրգռված ենք, խնդրում եմ երկու կոնկրետ հարցի պատասխանեք, եթե մենք լրացուցիչ փոխարություններ ներգրավենք, դրա ծախսը արդյունավետ է լինելու, թե չէ, մեկ, և երկրորդ, եթե մենք, ուրեմն ես չխոսեցի խոշորագույն նաև պրոյեկտների մասին, էկոնոմիկայի նախարարին և հրավիրել էինք ուրեմն հանձնաժողով, քննարկման ժամանակ պարզվեց, ես արդեն 3 տարի է խոսում ենք խոշորագույն պրոյեկտի մասին, պղնձածրումական ձեռնարկության 500 միլիոնանոց պրոյեկտի մասին, 3 տարի է չենք կարում դեղից շարժենք, այսինքն մեկ էլ վերջում պարզվելա այն, ինչ որ բոլորին պարզվեր, այդ որ այդ մաքուր պղնձածրումական ձեռնարկության վրա, որ ծծմբագազերի, ուրեմն հավաքման ծծմբաթթվի ձեռնարկություն պտենի, հակաս բազմով այդ ծծմբաթթում մենք իրացման տեղ չունենք, այնտեղ ասել է չունենք, որի թե ինչ-որ տես պրոբլեմ կա, չէ, ես ասում եմ, ինչ-որ կա, եթե հարցը լուծված է, ասեք լուծված է, որովհետև առաջ 500 միլիոն դոլարի ներդրումը օդու ջրի նման մեզ պետք է, այս հարցերը պետք է հստակ պատասխաններ ունենան, և հաջորդը, պարոն վարչապետ, պարլամենտ գալիս են փոխնախարարներ, նախարարի տեղակալներ, որոնք որ անպատրաստ են գալի պարլամենտ, կրկնում եմ, այստեղ գալիս ենք նախարարի տեղակալներ, որոնք անպատրաստ են հստակ հարցերին պատասխանելու, և երբ որ հարց ենք տալի, որ կենսաթոշակը ծայրահեղ աղքատների համար 18,000-ից դարձնում ենք 25,000, այսինքն 7-8,000 դրամով ավելացնում ենք, դա շատ լավ է, դրա համար պետք է 800 միլիոն դրամ, հիմա 1% համախառ ներքին արդյունքի աճը բյուջեաբերում 12 միլիարդ դրամ, ես ասում եմ, դա բաժանենք 50-ի, այսինքն 12 միլիարդ դրամ, այդքան բերում է լրացուցիչ բյուջե, 800 միլիոն դրամ է պետք, դե ես ասում եմ փոխնախարարի ասածը, ուրեմն եթե թվերը սխալ է հայտարարում, ծեմբոլ է, ուրեմն անպատրաստ է, նու անպատասխան դուք ուրեմն, դրա համար եմ ասում, անպատրաստ են գալի այստեղ, և թվերը վերցրեք, ձայնագրությունները նայեք, թե ինչի մասին ինչ է խոսվում, և հաղապատասխան հանձնաժողովի նախագահը և հաղապատասխան փոխնախարարը թվեր են ասում, որ վերաբերում է 18,500 թոշակառուի, հանձնաժողովի հաղապատասխան նախագահն էլ ասում է 81,000 մարդու է վերաբերում, իհարկե ես խնդրեի բացատրեիք, թե ոնց է վերաբերվում, որ մենք օրական 600 դրամը հանկարծ դարձնենք 800 դրամ, և դա 81,000 թոշակառուի է վերաբերում, ես խնդրում եմ ստեղ պատրաստված մարդկանց ուղարկեք, որովհետև սա քաղաքական ամբիոն է, և մարդիկ չպետք է սոցիալական ծախսերի իրականացումը հակադրեն արտադրական ծախսերի իրականացմանը։ Նորից ենք կրկնում, մենք շահագրգռված ենք, որպեսզի քաղաքական հեղափոխության հետ կապված տնտեսական հեղափոխությունը իրականություն դառնա, բայց մոտեցումների, պայմանների, փողերի հասցեների ցույց տալու, ժամկետների, շատ կոնկրետ ժամկետների հետ կապված մենք ունենք այստեղ տարբերություններ, և մենք պետք է շարունակենք, այո, մատնանշենք թերությունները, որպեսզի մենք հաջողություն ունենանք, որովհետև մեկ տարի հետո բոլորը մեզ հարցնելու են, որ ինչ եղավ, որ այս արդյունքները մենք չկարողացանք իրականացնենք, նյութականացնենք և ունենանք հաջողություն։ Այսքանը։
Գոր Գևորգյան իմ քայլը։